Տաղավարում մեզ է միացել Վիգեն Հակոբյանը, նա Քաղ տեխնոլոգիա է եւ պարոն Հակոբյան, բարի երեկո, բարի գալուստ, շնորհակալություն, որ ընդունել եք հարցազրույցի հրավերը։ Մի կողմից կարող ենք վստահորեն ասել, որ Նիկոլ Փաշինյանը, ինչպես բաց կերպով հայտարարվեց, ունի Եվրամիության աջակցությունը առաջիկա նախընտրական process-ներում։ Մյուս կողմից տեսանք, որ նաև Վաշինգտոնի աջակցությունը նույնպես կա։ Մի քանի դրվագներով, ոչ միայն այսօրվա Ֆիդանի դրվագը, դրա մասին դեռ առանձին այս հարցից հետո կխոսենք, Թուրքիայից եւս աջակցություն կա Նիկոլ Փաշինյանին, որի մասին նույնպես հայտարարվել է, դեռ լռենք նրա մասին, որ Անտալիա դիվանագիտական ֆորումի մասին Արարատ Միրզոյանն էր այդ աջակցության մասին խոսել, ակնկալելով այդ աջակցությունը ուղիղ ձևակերպմամբ։ Ինչ էր պետք Նիկոլ Փաշինյանին կոնֆլիկտային չդարձնել, եթե կարող եմ այսպես ձևակերպել, Մոսկվայի հետ հարաբերությունները։ Գիտեք, ընդհանուր առմամբ այդ աջակցությունները, որի մասին դուք ասում եք, դրանք ինչ որ չափով նաև վկայում են, որ ամեն ինչ նորմալ չէ Նիկոլ Փաշինյանի հեռանկարների հետ կապված ընդհանուր առմամբ, որովհետև ըստ էության բաց տեքստով է ասվում, որ ասենք Եվրամիությունը աջակցություն է ուզում ցույց տալ Նիկոլ Փաշինյանին իր ինչ որ հիբրիդային պատերազմում, ընդ որում ի տարբերություն Նիկոլ Փաշինյանի Եվրամիության պաշտոնյաները իրենք ուղղակի ասում են, թե այդ հիբրիդային պատերազմը ում հետ է վարվում կամ ով է վարում, իբր Նիկոլ Փաշինյանի հետ հիբրիդային պատերազմը, այսինքն Ռուսաստանն է վարում, հա։ Ըստ էության ստացվում է, որ կա Նիկոլ Փաշինյանի իշխանությանը մեծ վտանգ եւ այդ վտանգը ինչ որ չափով հարատելու համար, ինչ որ չափով օգնություն ցուցաբերելու համար բոլորը պետք է միավորվեն, որպեսզի նրան օգնեն։ Նույնը Թուրքիայի պարագայում։ Ես չեմ կարծում, որ եթե այդ աջակցության հիմա աջակցելու խնդիր չունենար Նիկոլ Փաշինյանը, այսինքն իր դիրքերը ամուր լինեին, ապա նման աջակցության մասին հայտարարություն կլիներ հիմա, առավելևս որ դա նաև այդպես միանշանակ բնականաբար չի ընկալվում։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների կողմից աջակցության մասին, ապա այդտեղ աջակցությունը ես չէի ասի, որ ուղղակի քաղաքական է, ընդհանուր առմամբ, այդտեղ, այսպես ասենք, մի քիչ ավելի գյուղաքաղաքական ծրագրեր ունի Միացյալ Նահանգները եւ այդտեղ Նիկոլ Փաշինյանը ավելի շուտ կարող է հանդես գալ որպես մասամբ օպերատոր այդ ծրագրերի իրականացման գործում։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, ապա ընդհանուր առմամբ, երբ մենք խոսում ենք, որ աջակցություն է ստանում օրինակ Եվրոպայից, այսինքն այսպես արևմուտքի այդ գլոբալիստական թևից, ապա պայմաններից մեկը հենց նա է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է Հայաստանում վարի պերմանենտ վարի ռուսաֆոբական քաղաքականություն, այսպես ասենք։ Այս առումով ինքը փորձում է այդ քաղաքականությունը վարել, երբեմն ինքը նահանջում է, փոքր ինչ նահանջներ է անում, ինչպես ասենք, գնում է Մոսկվա, Սանտ Պետերբուրգ եւ այլը, ինչ որ ռևերանսներ է փորձում անի, նույն Սամվել Կարապետյանի այդ տնային կալանքն ես կարծում եմ ինքը փորձում է Մոսկվային վաճառել որպես բարի կամքի մեծ արտահայտություն, հիբրիդային պատերազմի մի, այսպես ասենք, գլխավոր ֆիգուրներից մեկին հիբրիդային պատերազմի շաքերտների մեջ են վերցնում, որպես այդ հիբրիդային պատերազմի հրամանատարներից մեկին ազատելու գործում, այս տակտիկան է ընտրել Նիկոլ Փաշինյանը։ Պարբերաբար լինելու են որոշակի ռևերանսներ, հետո կամ պարտադրվելու է որպեսի վերադառնա իր շրջանասյուր կամ ասենք փորձելու է այսպես ասենք այս ճոճանակը նորից վերադարձնել մեկ դեպի իբր Ռուսաստանին ինչ որ բաներ անելու, լավություններ անելու, մեկ նորից վերադառնալով դեպի իր հիմնական պատվիրատուները։ Պարոն Հակոբյան, տեսեք, Արարատ Միրզոյանի Ռուբե հանդիպումից հիմա տպավորություն ստեղծվեց, հետո մի քիչ հետաքրքրվեցի, որ որևէ գործնական քայլ օգոստոս ամսվանից այդ թրիպի ուղղությամբ չի գնացել, այսինքն ոչ մի բան չի ձեռնարկվել, ոչ մի փաստաթուղթ չի ձևավորվել, ոչ մի հաշվարկ չկա, այնպիսի տպավորություններ, որ արդեն նորից սկսում է այդ թրիպ ճանապարհը այս զրոյական կետից։ Սա ինչ է նշանակում, Ամերիկայի համար դա այդքան լուրջ պրոյեկտ չի, թե մոռացել են, թե պայտակ են հիշում, այսինքն որպես օրինակ նաև ասեմ, որ 21 թվականին, եթե չեմ սխալվում, Եվրամիությունը Հայաստանին 4 թե 6 միլիարդ եվրո պետք է հատկացներ,
տարբեր ծրագրերի համար ոչ մի ծրագիր դեռևս չի իրականացվել, այսինքն սա խոստում է, սա կուտ է, թե սա դրա տակ իրական ինչ-որ բան լինելու է ամեն դեպքում։ Ընդհանրապես իմ մոտ այնպեսի տպավորություն է, որ Միացյալ Նահանգները հստակ, այսպես ասենք, ճանապարհային քարտեզ այս ծրագրի շուրջ չունեն։ Այսինքն այս ծրագիրը օգտագործվում է ավելի շուտ որպես ֆոնային ինչ-որ ծրագիր այս մեր տարածաշրջանում աշխարհաքաղաքական ինչ-որ խնդիրներ լուծելու համար։ Տեսեք, հիշում եք դեկտեմբեր ամսի կեսերին հայտարարվեց, որ Հայաստան է այցելելու Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյա, խոսվում էր Վենսի մասին եւ ընդհանուր առմամբ երբ ասում էին այցի նպատակի մասին էին խոսում, ապա փորձագետները շատ դեպքերում ասում էին, որ հենց նման ինչ-որ փաստաթուղթ կամ ստորագրելու կամ հայտարարություն անելու մասին է խոսքը լինելու, այսինքն կոմպլեմենտացիայի մասին է, իմպլեմենտացիայի մասին է լինելու։ Փոշմանես չեկա, իմպլեմենտացիայի մասին է լինելու։ Հիմա օրինակ իսկապես հարց է առաջանում, արդյոք Վենսը հիմա այցելելու է Հայաստան, որովհետև եթե այդ օրակարգով պետք է գար, ապա Միրզոյանին կանչել էին Վաշինգտոն եւ այնտեղ կարծես թե այս օրակարգը ինչ որ չափով սպառվել էր, ինչ որ չափով, այսպես ասենք, ի կատար էր ածվել։ Այս առումով ճիշտ ասած ես կարծում եմ, որ Միրզոյանի այցը Վաշինգտոն ավելի շատ կապված էր Իրանի հետ եւ այս տրիպի ծրագրի շուրջ այս հապճեպ արված ինչ-որ հայտարարությունները, որոնք իսկապես ավելի շատ դեկլարատիվ բնույթ, հիմա էլ դեկլարատիվ նույնիսկ բնույթ են կրում, որովհետև չկա կոնկրետ ժամանակացույց, չկա կոնկրետ այսպես ֆինանսավորման աղբյուրներ եւ այլը եւ այլը։ Ես կարծում եմ ավելի շատ նպատակը Իրանի հետ կապված ինչ-որ սլակներ ճշտելու հարցեր կամ սլակների ուղղությունը պարտադրելու հարցեր գուցե դրված։ Այնպես որ ես էլ եմ այն կարծիքի, որ Միացյալ Նահանգները այս ծրագրին եթե չասեմ անլուրջ են վերաբերում, չեմ կարծում, որ անլուրջ են վերաբերում այս ծրագրին, բայց այնուամենայնիվ այս ծրագիրը իրենց համար ավելի շատ ֆոնային է եւ հաշվի առնելով, որ այս տարածաշրջանում կան այլ խաղացողներ, այլ ռեգիոնալ եւ աշխարհաքաղաքական խաղացողներ, որոնք իրականում գետնի վրա կան, սա նաեւ ծրագիր է, որը որ կարող է դառնալ նաեւ այդ աշխարհաքաղաքական կենտրոնների հետ սակարկության կամ համագործակցության օբյեկտ։ Պարոն Հակոբյան, դուք Միրզոյանի անունը տվեցիք դեռևս Արարատ։ Ուրեմն նայեք ինքը ինչ ստատուս է գրել, հա, գրել է փաստաթուղթը լավն է, հա, այդ լավն է, չգիտեմ, ինչ դիվանագիտական կարծիքներ է թե ոչ, լավն է մեր անմիջական հարևանը, որ առհասարակ բոլոր հնարավոր շահառուների համար։ Ինքը չի նկատում Իրան, ինքը չի նկատում Ռուսաստան։ Նաև Փաշինյանը, որովհետև նույնը նաև Փաշինյանն էր ասել։ Գիտեք, ընդհանուր առմամբ այդ անձնավորությունը ինքը կոնկրետ խնդիր է լուծում եւ կարծում եմ նկատում է, ամեն ինչ էլ նկատում է, առավել եւս այսպես ասենք Իրանի դեսպանի հայտարարությունը չնկատելու հնարավորություն ընդհանրապես չի տալիս, նույնիսկ դա այլ երկրում չի արվել, դա արվել է հենց Երևանում, այսպես ասենք, դրա մասին ինքը շատ լավ նկատում է, թե ռուսները ինչ հայտարարություններ են անում, ինչ հավակնություններ ունեն եւ այլը։ Ուղղակի այս պահի դրությամբ, ինչպես ասում են, Ջայլամի քաղաքականություն վարելով, իբր Ջայլամի քաղաքականություն վարելով, փորձում են ջրել հարցը, փորձելով, այսպես ասենք, շրջանցել եւ փորձելով թեման չշոշափելով մոռացության դա մատնել, իսկ իրականում նաեւ նոր թեմաներ բացելով շեղել այս թեմայից, այսինքն նույն Կարապետյանի, Սամվել Կարապետյանի այսօրվա, հա, այս кейսը, դա նույնպես ես կարծում եմ դրա հետևանքներից է, այսինքն զբաղեցնել հայ-ռուսական օրակարգը նաեւ այս թեմաներով, այսինքն անընդհատ, այսպես ասենք, արհեստական լարվածություններ մտցնելով, արհեստական ինչ-որ թեմաներ առաջ քաշելով, անընդհատ հայ-ռուսական օրակարգը փորձել օպերատիվ հարցերի քննարկումներով լցնել։ Ես ընդհանրապես ճիշտ ասած վաղուց Արարատ Միրզոյանի հայտարարություններին կամ եւ ոչ միայն իր շատ նենց խորքային չեմ վերաբերվում կամ լուրջ չեմ վերաբերվում, եթե կարելի է այսպես ասել, սա էլ է այդ սերիայից, որովհետև իսկապես չնկատել հնարավոր չի, արձագանքել դժվար է։ Արձագանքել կամ հստակ պատասխան տալ, հստակ դիրքորոշում հայտնել դժվար է, որովհետև դա կարող է հղի լինել բավականին վտանգավոր հետևանքներով եւ
իրենց իշխանության համար երբեմն եւ ամենացավալին նաեւ Հայաստանի Հանրապետության համար։ Պարոն Հակոբյան, եւ Արարատ Միրզոյանը, եւ Նիկոլ Փաշինյանը, եւ ԿՊ-ական падգամավորները այս փաստաթղթի հրապարակումից անմիջապես հետո ինտենսիվ կերպով լծվեցին Հայաստանի քաղաքացիներին համոզելու գործին, թե սա շահեկան եւ պատմական ձեռքբերում է Հայաստանի եւ Հայաստանի քաղաքացիների համար։ Այդպես չէ՞։ Գիտեք, ընդհանուր առմամբ պարզել, որ ընդհանրապես ցանկացած բան, որ արվում է այս տարի, դա նախընտրական տրամաբանության մեջ պետք է դիտարկել։ Նիկոլ Փաշինյանը բավականին քիչ, եթե չասեմ գրեթե չունի արգումենտներ, որպեսզի ներկայացնի նախընտրական պայքարի ժամանակ որպես իր իշխանության տարիների ձեռքբերում։ Այդ իսկ պատճառով բնականաբար ամեն ինչ մանավանդ այն ինչ որ իրեն կարող է շահկապել այսպես կոչված խաղաղության դարաշրջանի գալու հետ, ինքը փորձելու է այդ ամեն ինչի մասին ասել։ Բնականաբար, եթե փաստաթուղթը ուսումնասիրում ես, իհարկե դեռևս ամենայն խորությամբ ուսումնասիրման կարիք այդտեղ կա եւ ամենակարևորը պետք է ուսումնասիրվի նաեւ այն ինչ որ գրված չի կամ ինչ որ չի հրապարակված, ես կարծում եմ ինչպես միշտ այդպիսի բաներ կան, ես կարծում եմ, որ այս հայտարարությունը ոչ թե հանեց հարցերը, այլ այդ հարցերը առնվազն պահպանեց, որոնք կային տրիպ նախագծի շուրջ ընդհանուր առմամբ։ Ես դեռ չեմ ասում, որ ըստ էության ադրբեջանական եւ թուրքական խոսույթը տրիպի շուրջ պահպանվեց նաեւ այն բանից հետո, երբ ինչպես ասում էր Ֆիդանը եւ Բայրամովը իրենք ուսումնասիրեցին այդ հայտարարությունը, ուսումնասիրեցին, այսպես ասենք, կարծիքներով փոխանակվեցին եւ շարունակեցին ասել, որ այս տրիպը ըստ էության նույն Զանգեզուրի Միջանցքի անվանման փոփոխություն է։ Հիմա վարքյաններս մենք կլսենք, թե ինչպես է Ֆիդանը դա ասում։ Հա, այս առումով ես դրա մասին դեռ չեմ ասում, բայց մնացածը, տեսեք, ըստ էության պարզվեց, որ Հայաստանին հատկացված է back office-ի կարգավիճակ։ Հայաստանը իսկապես այս նախագծում եւ ընդհանրապես ես կարող եմ ասել նաեւ աշխարհակաղակականության մեջ back office-ի կարգավիճակ ունի, որը որ ընդհանրապես պետք է կնքի այն որոշումները, որը տալու է front office-ը այդ նախագծով եւ ընդհանրապես։ Այսինքն ակնհայտ է, որ այս նախագծով ադրբեջանցիների թե շարժը եւ թե ապրանքաշրջանառությունը, եթե այդ ճանապարհը երբևիցե կառուցվի, ճանապարհները երբևիցե կառուցվեն, Հայաստան, ինչպես Ալիևն էր ասում, ադրբեջանցիները հայի դեմք չեն տեսնելու ընդհանրապես։ Ադրբեջանցու հետ շփվելու են, ադրբեջանցիների այդ գործողությունները ձևակերպելու են, գրանցելու են, արձանագրելու են այդ front office-ի ներկայացուցիչները, որոնք Հայաստանի հետ որևէ կապ չեն ունենալու, դա լինելու են լավագույն դեպքում ամերիկյան ինչ-որ ընկերության ներկայացուցիչներ եւ իսկ back office-ը ընդհանրապես վերահաստատելու է այն ինչ որ իրանց ուղարկելու են վերահաստատելու թե տեսական առումով, թե մնացած այլ ֆունկցիոնալ, այսպես ասենք, թվերի առումով։ Երկրորդ ավելի կարևոր հանգամանք է, ես կարծում եմ, բավական հետաքրքիր է, որ 74%-ը այդ ընկերության, որը զբաղվելու է տրիպի կառավարմամբ, դա ամերիկյան կողմն է եւ 26%-ը միայն Հայաստանի, բայց այստեղ ամենակարևորը դա ըստ էության բնականաբար նշանակում է, որ Հայաստանի տարածքի այդ հատվածը տրվում է 50 տարիով սկզբնական փուլում 50 տարով կառավարման այլ պետության է, այսինքն այն մեղադրանքները, որ հիշում եք, կային ի սկզբանե, որ Հայաստանը ըստ էության իր տարածքը 99 տարով տալիս է այլ պետությանը կառավարման, այսինքն հանձնում է այդ տարածքը, իրենք Հայաստանի իշխանությունները հերքում էին դա, բայց հիմա սա փաստ է, այսինքն 50 տարուց հետո պրոլոնգացիայի հնարավորություն է տրվում 49 ևս տարով։ Դա դառնում է ոնց որ օթային տարածքն է օգտագործում, մենք չգիտենք մեր վրա ադրբեջանական զենքով լի ինքնաթիռ է տրում, հաստատի դա է նշանակում, որովհետև այդ հարցերով զբաղվելու այդ front office-ը։ Իսկ back office-ը, որը որ Հայաստանի Հանրապետությունն է իր պատկան մարմիններով, մաքսային եւ այլը, իրենք կարծում եմ ընդհանրապես այդ հաստատողի դերում են լինելու, այսինքն կնիկն են խփելու, շտամպն են խփելու առանց մասիսարի այդ նոր շտամպերը։ Եվ այդ 74%-ի առումով Միացյալ Նահանգները ըստ էության իրավունք ունեն իրենք նաեւ տոկոսային որոշ տոկոս փոխանցել այլ
պետություններին այստեղ։ Այստեղ Այսինքն այստեղ գիտեք, իհարկե տեսականորեն կարող է եւ Թուրքիան լինել եւ Ադրբեջանը լինել կամ պրակտիկորեն, չգիտեմ, կարող է լինել Մոզամբիկը, Նիգերիան եւ Ռուսաստանը, ասենք թե, կամ Բելարուսիան, այս առումով։ Այստեղ կարծում եմ, եթե ամերիկացիները այս կետը մտցնում են միանգամից ի սկզբանե, դա նշանակում է, որ իրենք նման, այսպես ասենք, հնարավորություններ, նման մանևրելու տեղեր ունեն եւ այս առումով ես ճիշտ ասած ավելի շատ նաեւ կարծում եմ, որ այստեղ իրենց համար ցակարկության հնարավորություններ են բացվում շահագրգիռ կողմերի հետ, այն ռեգիոնալ եւ գեոպոլիտիկ տերությունների հետ, որոնք այս մեր տարածաշրջանում կամ Հայաստանի շուրջ իրենք գետնի վրա կան իրականում։ Ես նկատի ունեմ, ասենք տվյալ դեպքում նաեւ Ռուսաստանին այս պարագայում հաշվի առնելով նաեւ այսօրվա ադմինիստրացիաների միջև Ռուսաստան Միացյալ Նահանգներ ադմինիստրացիաների միջև բավականին, այսպես ասենք, փող համագործակցությունը որոշ հարցերի շուրջ, շատ հարցերի շուրջ։ Ես դա էլ չեմ բացառում, իհարկե մենք նախ եւ առաջ մենք մտահոգություն ունենք, որ դա կարող է լինել եւ Թուրքիան, եւ Ադրբեջանը, եւ անգամ Պակիստանը եւ այլը եւ այլը։ Կներեք, որ ընդհանրապես տեսեք, մենք դուք ասում եք խաղաղությունն է, չէ՞, Փաշինյանի լավագույն հաղթատուղթը ամեն ինչ արվում է խաղաղություն ինքը փորձելու է դա օգտագործել ցանկացած բան նույնիսկ գերիների փոխանակումը ինքը հենց ներկայացնում է որպես խաղաղության այդ դարաշրջանի խաղաղությունը ինքը ասում է Ադրբեջանի հետ, չէ, եւ Թուրքիայի հետ, բայց միաժամանակ Ռուսաստանից արդեն սպառնալիքներ են հնչում եւ Իրանից նույնպես, հա, արդյոք օրինակ այն բնակչությունը, որը Փաշինյանը գնալու է քվեարկելու, հա, չի հասկանում, որ ինքը խաղաղություն Ադրբեջանի հետ, հա, փոխանակումը հնարավոր խնդիրների, այդ թվում նաև Աստված չտա, այլ երկրների, որոնք անմիջապես հարակից են եւ արդյոք մեր բնակչությունը հասկանում, որ մի խաղաղություն, որը մենք շատ ավելի քիչ վտանգ մեզ կարող էր սպառնել գլոբալ առումով, ինքը փոխում է մի անհասկանալի իրավիճակի նույն Ռուսաստանի եւ Իրանի հետ, որոնք բավականին կոշտ են արտահայտվում։ Գիտեք, ես կարծում եմ այնքան ամեն ինչ պարզ է ընդհանուր առմամբ, այնքան այսպես բաց է եւ թափանցիկ, որ պետք է շատ ցանկանաս, որպեսզի դա չտեսնես կամ չհասկանաս ընդհանուր առմամբ։ Ես այն կարծիքի չեմ, որ մեր բնակչության ճնշող մեծամասնությունը մեղմ ասած adekvat չէ ընդհանուր առմամբ։ Ես կարծում եմ, որ կա իհարկե մի զանգված, որը ընդհանրապես adekvat չէ ընդհանրապես այս կյանքում առհասարակ եւ այդ զանգվածի մի հատվածը նաեւ, այսպես ասենք, ցանկացած պարագայում ընտրելու է այն ինչ որ իշխանությունը կներկայացնի, այն ամբողջն սպեկտրը, այն ցուցակները եւ այլը, ընդհանրապես ցանկացած բան։ Դա քաղաքական աղանդի, այսպես ասենք, վառ ներկայացուցիչներ են, այդ հատվածը կարող է եւ չհասկանալ, կարող է եւ հասկանալ, բայց ինչ որ շահից ելնելով իրեն չհասկացողի տեղ դնել, որոշ կենթանիների տեղ դնել, դա կարող է լինել ընդհանուր առմամբ։ Բայց ես կարծում եմ, տեսեք, մենք օրինակ բավականին հետաքրքիր է, չէ՞, Ֆիդանի այդ հայտարարությունը, որ աջակցությունը աջակցելու է։ Առաջարկում եմ հենց հիմա լսենք, նախ մինչև մեկնաբանել է պարոն Հակոբյան, որովհետև մենք լսել, թարգմանել ենք, թե ինչ է ասել Թուրքիայի արտաքին գործերի նախարար այսօրվա ամենակննարկվող թեման Հայաստանի մասին, Ֆիդանը աջակցություն է հայտնել Նիկոլ Փաշինյանին 2026 թվականի ընտրություններում, թե ոչ։ Առաջարկում ենք լսել ինքներդ, տեսնել ինքներդ։ Zangezur koridorunun inşallah Azerbaycan'ın da istediği Zangezuri միջանցքի իրագործումը Ալլահի կամքով Ադրբեջանի ուզած կերպով տեսնում ենք, որովհետև ինչպես ասացիք, այն ավելի լայն ռազմավարական առումով կարևոր է միջին միջանցքի համար։ Տարածաշրջանային առումով կարևոր է Նախիջևանի եւ Ադրբեջանի միավորման համար։ Իհարկե, միջին միջանցքը Թուրքիայի համար, եթե արդեն ուղիղ ասեմ, կարևոր է թուրքական աշխարհը բացելու հարցի եւ կենտրոնական Ասիա գնալու համար։ Սրանք շահեկան թեմաներ են այս ուղղություններով ինտենսիվ աշխատանք է տարվում։ Գիտեք, որ Հայաստանի արտգործնախարարը Ամերիկայում մի թուղթ է ստորագրել, նրանք թրիպ են կոչում այն, ինչը մենք Zangezur'un միջանցք ենք ասում։ kağıt yayınlandı. Zangezur trip diye adlandırıyorlar onlar.
bizim Zengezur koridoru dediğimiz yere. Այն մասին, թե ինչպես են իրագործելու դրան առնչվող տեխնիկական թեմաներ կան։ Մենք այդ փաստաթուղթը ուսումնասիրել ենք, ապա թանկագին գործընկեր Ջեհուն Բայրամովի հետ 2 ժամ խոսել ենք դրա մասին, թե ինչ են գրել այդ թղթում, ինչպես են նրանք ընկալում գրածը, որովհետև նրանց հեռանկարը կարևոր է։ Մեր նախագահին էլ ենք այս թեմայով տեղեկություններ փոխանցել։ Շատ տեխնիկական մանրամասներ կան, դրանցով ձեր ժամանակը չխլեմ եւ եթե կար ձևակերպեմ, ապա մենք ակնկալում ենք, որ Ադրբեջանի եւ Հայաստանի մեջ այդ նախաստորագրված համաձայնագիրը ստորագրման ճանապարհով վերջնական վիճակի կբերվի եւ Թուրքիա եւ Հայաստանի միջեւ հարաբերությունների կարգավորումը կիրականացվի հնարավորին չափ շուտ եւ տարածաշրջանում արդեն կկարողանանք շարունակել մեր ճանապարհը կայունության եւ բարգավաճման համար։ Հիմա եւ Ադրբեջանում եւ Հայաստանում եւ Թուրքիայում քաղաքական լիդերները 3 կողմն էլ ունեն այդ կամքը։ Bu üç tarafta bu irade var. Sadece şimdi Ermenistan'ın işte yapması gereken birkaç konu var. Bu konuda seçimler var biliyorsunuz. Önümüzdeki Haziran'ın başında Ermenistan'da o da önemli bir aşama olacak. Ama biz Sayın Paşinyan'ın yani şu anda kamuoyu yoklamalarında önde gittiğini görüyoruz. Bu konudaki oynadığı yapıcı rolü de gerçekten destekliyoruz. Միայն թե կան մի քանի բաներ, որոնք Հայաստանը պետք է անի։ Այդ բաներից ընտրություններ են սպասվում առաջիկա հունիսի սկզբին Հայաստանում։ Ինչպես գիտեք, դա էլ կարևոր փուլ կհանդիսանա, սակայն մենք տեսնում ենք, որ Փաշինյանը այժմ առաջատար է հասարակական կարծիքի հարցումներով, այդ թեմայով նրա կառուցողական դերին մենք իսկապես աջակցում ենք։ Այդ գիծը, այս կամքը պետք է շարունակվի։ Եվ այսպես, պարոն Հակոբյան, հիմա մեկնաբանությունը թողնում եմ ձեզ։ Ըստ էության Ֆիդանը հայտնեց, որ աջակցում են այն քաղաքական կուրսին, այն գծին, որը որ իրականացնում է այսօրվա իշխանությունները։ Սա ուղղակիորեն փաստացի նույնպես կարելի է գնահատել որպես միջամտություն հայաստանյան ներքին քաղաքական գործերի մեջ, Հայաստանի ներքին գործերի մեջ, այստեղ իհարկե բավականին հետաքրքիր հարցեր են առաջանում այն առումով, որ կարծես թե հասարակության մի մասը, ես պարոն Քոչարյանի հարցի, այսպես ասենք, կոնտեքստում կարելի է նայել, պարզ է, որ եթե սա Թուրքիան ուղղակիորեն աջակցություն է ցուցաբերում Փաշինյանի վարած քաղաքական կուրսին եւ դրա մասին հայտնում են կոնստրուկտիվ, ինչպես ինքն է ասում, պարոն Ֆիդանը, ապա դա ուղղակիորեն ընդդիմությանը մասնավորապես եւ հասարակության ընդդիմադիր հատվածին հնարավորություն է տալիս, ինչպես ասենք, վերահաստատել իրենց պնդումները, որ Հայաստանի այսօրվա իշխանության քաղաքական կուրսը դա շահկապված է Թուրքիայի եւ Ադրբեջանի հետաքրքրությունների հետ կամ ուղղակիորեն այնտեղից է շատ բաները մոդերացվում կամ կառավարվում։ Այս բառերը, որը ցանկանում եք, դա կարող ենք ընդունել որպես հիմք, այս ամեն ինչի։ Այսինքն սա նույնպես նշանակում է, որ այնտեղ չեն կարող չհասկանալ, ինչպես մենք տեսնում էինք, ասենք բավականին զգուշորեն փորձում էին շատ զգուշորեն բառերը ընտրել, որպեսզի, ասպես ասենք, քիչ թե շատ դիվանագիտական ամեն ինչը հնչի։ Ես կարծում եմ այստեղ այնուամենայնիվ շատ իմ կարծիքն է դա իհարկե, իրենք հասկանում են, որ դա ոչ միանշանակ է ընդունվում եւ դատելով մեր սոցիոլոգիական հարցումների արդյունքներից, որոնք հրապարակվում են Հայաստանում շարունակում են Ադրբեջանին եւ Թուրքիային թիվ 1 թշնամի համարել, վտանգ համարել Հայաստանին եւ Թուրքիային, անկախ ամեն ինչից, թե քանի տոկոսն է, ասենք, բավականին լոյալ վերաբերվում նախ եւ առաջ Թուրքիային, հետո Ադրբեջանին, միևնույն է ճնշող մեծամասնությունը։ Այսինքն իրենք շատ լավ հասկանում են, որ սա բավականին ռիսկային հայտարարություն կարող է լինել։ Բայց ես կարծում եմ այստեղ ավելի շատ ակնարկ կա եւ ավելի շատ կարևոր է թե ինչ չի ասվում այսպես ստորակետից հետո։ Ես կարծում եմ հասկացվում է, որ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը կոնստրուկտիվ է։ Դա այսպես ասենք հիմք է տալիս, որպեսզի թե Թուրքիան, թե Ադրբեջանը խաղաղություն ստորագրեն, խաղաղության փաստաթուղթ ստորագրեն Հայաստանի հետ, եթե այդ ուժերը չգան իշխանության հանկարծ հունիս ամսին, ապա դա կարող է բերել, որ խաղաղության գործընթացը կարող է տապալվել։ Այսինքն սա իմ գնահատմամբ, իմ զգացողությամբ
ջուր է լցնում Փաշինյանի ջրաղացին, որտեղ Փաշինյանը նույնպես հայտարարում է, որ ինքն է խաղաղություն կրողը միայն, մնացածը ռևանշիստներ են, պատերազմ բերող են, պատերազմի կուսակցություններ են։ Հակառակ դեպքում, եթե այդպես չլինի, այսինքն կստացվի, որ այս հայտարարությունը Փաշինյանի դեմ է, բայց այդ դեպքում Ալեն Սիմոնյանը այսօր շնորհակալություն չեր հայտնի աջակցության համար համապատասխան Թուրքիայի պաշտոնյայի կամ էլ, որը իհարկե նույնպես իրավունք ունի գոյություն ունենալ, մենք պետք է ընդունենք այն վարկածը, որ դրսում նույն Թուրքիայում արդեն այնպեսի համոզմունք ունեն, որ Հայաստանի հասարակությունը այն աստիճան է դեգրադացված, որ այլևս Թուրքիայի գործոնը, Թուրքիայի աջակցությունը չի կարող որևէ դեր խաղալ ապագա նախընտրական շրջանում եւ Նիկոլ Փաշինյանի ռեյտինգի վրա բացասական չի ազդի։ Ես չեմ կարծում, որ այս պայդրությամբ մենք այդպիսի դեգրադացված մակարդակի հասարակություն ունենք։ Իհարկե կա դեգրադացիայի բավականին։ Գուցե բենզինի վրա են խափնվել։ Գուցե։ Ես իհարկե, քանի որ այնուամենայնիվ պարոն Ֆիդանին լուրջ մարդ եմ համարում եւ դա օբյեկտիվ իրականություն է, լուրջ գործիչ է, մեծ հեռանկարով ամենայն հավանականությամբ, ես կարծում եմ այստեղ ավելի շուտ, ավելի նուրբ արևելյան, այսպես ասենք, դիվանագիտական խաղ է, որը եւ դիվանագիտությունը եւ ուժային գործոնը իր մեջ պարունակում։ Ինձ հուշում են, որ Մոսկվայի խմբագրությունից Հայկ Խալաթյան հարց ունի։ Հայկ, մինչև հարցդ պարոն Հակոբյանին ուղղված, խնդրելու եմ նաեւ քո դիրքորոշումը եւ գնահատականը հայտնես Ֆիդանի հայտարարության վերաբերյալ։ Մենք փաստացի տեսնում ենք, որ արդեն ձևականությունները մի կողմ են դրվում, Ֆիդանը թե Զանգեզուրի Միջանցքի հետ կապված, թե սպասվելիք ընտրությունների հետ կապված հստակ ցույց է տալիս, թե ինչ մոտեցումներ կան իրականում Անկարայում, Բաքվում եւ պետք է ասել, որ ի տարբերություն Հայաստանի իշխանությունների պետք է ընդունենք, որ շատ ավելի անկեղծ են եւ ուղղակի են իրերը իրենց անունով կոչում։ Մի բան է զարմանալու, ինչու են այդքան անկեղծ, կամ վստահ են, որ արդեն որևէ բան չի լինի փոխել, որևէ խոչընդոտ չի լինի, կամ վստահ եմ, որ հայ հասարակությունը արդեն պատրաստ է այդ պրոթուրքական ուղղվածության, չգիտեմ, բայց ցավոք սրտի մարդիկ ուղղակի խոսում են իրենց ծրագրերի մասին առանց որևէ մտավախության։ Հենց կապված է, ողջունում եմ Վիգենին, կապված է, դուք արդեն խոսեցիք մի պահ, թե ինչ արձագանք կարող է լինել հարևանների մոտ, նկատի ունենք Ռուսաստան եւ Պարսկաստան այս ծրագրերի իրականացման արդյունքում։ Հետարքի Վիգենի կարծիքը հաշվի առնելով, որ հենց Հայաստանի իշխանություններն են ակտիվ մասնակցում այդ ամենում, արդյոք այս պայմաններում Ռուսաստանը եւ Պարսկաստանը հնարավորություն ունեն որևէ այլ քաղաքական խոչընդոտ ստեղծել այս ծրագրերի իրականացմանը, ինչու եմ ասում, որտեղ մենք տեսնում ենք ինչ լուրջ խնդիրներ ունի ինքը հենց Պարսկաստանը, թե ներքին, թե արտաքին, ինչ ճնշումների տակ է, իսկ Ռուսաստանը դե իհարկե թե ուկրաինական պատերազմը որոշ հարցեր հնչում են Մոսկվայից, ԱԳՆ-ի մակարդակով կապված թե ԵԱՏՄ-ի ընդհանուր սահման, թե կապված ռուս սահմանապանները, կապված հարավկովկասյան երկաթգծի հետ, բայց մենք տեսնում ենք, որ որևէ պատասխան դեռ չեն ստացել եւ վերջերս ռուսական կողմը դեռ այսպես ակտիվ այդ թեման չի շարունակում բացաձայնել։ Գիտեք, ես կարծում եմ, Հայկ, որ Իրանը կոշտ հայտարարություն արեց հենց տրիպի վերաբերյալ, այսինքն Իրանը կարծում եմ վերջնականապես հայտարարեց իր դիրքորոշումը, որովհետև գիտեք, որ Իրանի դիրքորոշումը նույն տրիպ ծրագրի կամ Զանգեզուրի Միջանցքի վերաբերյալ թեպետ ընդհանուր առմամբ հստակ էր, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով Իրանի վերնախավում եղած, այսպես ասենք, դերերի բաժանում կասենք, թե իրականում տարակարծություններ կար այդ ռեֆորմիստների եւ բաների հոգեվորական իշխանության միջև կամ քսիրի միջև, բայց հիմա մենք տեսնում ենք, որ այդ դիրքորոշումը բավականին կոշտ է հնչել եւ հնչել է հենց այն թևի ներկայացուցիչի կողմից, այսինքն արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչի կողմից, դեսպանի կողմից, որը որ համարվում էր ռեֆորմիստ եւ համեմատաբար փափուկ դիրքորոշում ունեին իրենք այս առումով։ Եվ ես կարծում եմ, որ Իրանը իր դիրքորոշումը հայտնել է
Իրանը իհարկե կարող է փորձել ինչ որ չափով ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Բնականաբար Իրանը բավականին խառն է հիմա եւ իր բանակցություններն է վարում Միացյալ Նահանգների հետ, ինչպես հայտնի է Ոդկոֆի եւ արտգործնախարար Արաքչիի միջև բանակցություններ գնում է, նման ինֆորմացիաներ կան, այսինքն տակ ֆազան ուղղորդվում է նաև բանակցային ինչ-որ գործընթացներով, մի խոսքով այս process-ը դեռևս շարունակվել է, Իրանը ես կարծում եմ կարող է փորձել որոշակի արդեն գետնի վրա պրակտիկ ճնշումներ գործադրել Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանը, այսպես ասենք, ավելի լավ ռեժիմ հատկացնի նաև Իրանին կամ իրոք ինչ-որ փոփոխություններ մտցնի այդ ծրագրում, որովհետև արդեն հասկանալի է, որ Հայաստանին շատ դժվար կլինի ուղղակիորեն հրաժարվել այս ծրագրից։ Ինչ կարող է անել Իրանը, Իրանը շատ բան կարող է անել, հաշվի առնելով այն փոխկապակցվածությունը Հայաստանի հետ, որը գոյություն ունի թե առևտրի հետ կապված, որովհետև 30% արտաքին առևտրի Իրանի սահմանով է անցնում, այսպես այն Հնդկաստանից զենք զինամթերքը, որը գնվում է, նույնպես Իրանի տարածքով է տրանզիտով անցնում, այսինքն կարող է Իրանը որոշակի խոչընդոտներ մտցնել, խոսքը չի գնում լիակատար ինչ-որ սանկցիաների մասին կամ, չգիտեմ, բլոկադայի մասին, բայց այնուամենայնիվ ցույց տա ինչ կարող է լինել հետագայում, այսինքն կյանքի կոչել կամ ցույց տալ ռուսերեն այդ լավ բառը կա, обозначить այդ բառը օգտագործեմ, թե ինչ իրականում կարող է, ինչ է նշանակում այն դեսպանի այն պնդումը, որ բանը Իրանը կարող է խնդիրներ ստեղծել, ասենք Հայաստանը կարող է տուժել այդ ամեն ինչից։ Ռուսաստանի վերաբերյալ դուք արդեն նշեցիք Ռուսաստանի հայտարարությունները, որ չի կարող երկու ռեժիմով աշխատել, Հայաստանը ԵԱՏՄ-ի անդամ է, այսինքն այդ տրիպի ճանապարհը չի կարող ԵԱՏՄ-ի ռեժիմից այլ դուրս ինչ որ մի ռեժիմով աշխատել, որ սահմանապահ զորքերը այնտեղ ըստ էության դա իրենց ծառայության գոտին է, Ռուսաստանի սահմանապահ զորքերի, այսինքն ակնարկվում է, որ անվտանգությունը այնտեղ իրենք պետք է պաշտպանեն եւ այլը եւ ՅՈՒԿԱԺԴ-ի մասին է խոսվում, այսինքն շատ կոնկրետ Ռուսաստանը իր հավակնությունները հայտնում է իր հավակնությունների մասին, բայց ի տարբերություն Իրանի, որը որ ուղղակիորեն կարծում եմ ճնշում է գործադրում, կարող է ճնշում գործադրել Հայաստանի վրա եւ դրա մասին վկայում է այդ Իրանի դեսպանի, նոր դեսպանի հայտարարությունը, ես կարծում եմ Ռուսաստանը ավելի շուտ գործ կունենա ոչ թե կոնկրետ Հայաստանի հետ, որովհետև Հայաստանը տվյալ դեպքում այնուամենայնիվ ֆորմալ առումով կողմ լինելով, այնուամենայնիվ ֆորմալ առումով սեղանի վրա է, այլ ոչ թե սեղանի շուրջ, այսինքն մենյուում է, այլ ավելի շուտ կփորձեն պայմանավորվել հենց Միացյալ Նահանգների հետ, որպեսզի իրենց մասնակցությունը այս պրոյեկտում լինի, որովհետև ռուսները նման արգումենտներ իհարկե ունեն, թե փորձ ունեն արդեն Միացյալ Նահանգների հետ, այսօրվա ադմինիստրացիայի հետ շփման եւ պայմանավորվելու նաեւ кейսեր ունեն, կիսահաջողված, հաջողված եւ այլը, մյուս կողմից իհարկե նաեւ արգումենտներից մեկը այն է, որ եթե երկաթգիծ է կառուցվում, ապա չի կարող երկրում մի, այսպես ասենք, ճյուղը երկաթգծի չպատկանա, ուրեմն չլինի ՅՈՒԿԱԺԴ-ի բանը, այսպես ասենք, կառավարման ներքո, մնացածը լինեն դրա տակ, մյուսը չլինի, որովհետև նման բան չի լինում ընդհանրապես։ Ես կարծում եմ, նորից եմ ասում, ռուսները ավելի շուտ կփորձեն պայմանավորվել գլխավոր թևի հետ, այսինքն Միացյալ Նահանգների այս պրոյեկտի։ Պարոն Հակոբյան, շնորհակալ ենք հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։